Können wir abkürzen? Կոնվացուն դեմ 22 ձեռնպահ 0 որոշում ընդունվել է ազգային ժողովը վավերացրեց մեծ աղմուկ բարձրացրեց հռոմի ստատուտը իսկ ինչ է հռոմի ստատուտը ինչ հետևանք կարող է ունենալ դրա վավերացումը հայաստանի համար կամ ինչ օգուտ կբերի 1990-ական թվականներին գործած միջազգային տրիբունալները միջազգային հանրությանը ցույց տվեցին, որ ցեղասպանությունը ռազմական հանցագործություններին եւ մարդկության դեմ ուղղված հանցագործություններին առնչվող գործերը քննելու համար անհրաժեշտ է ստեղծել անկախ եւ մշտական դատարան, որի հիմքով է ստեղծվեց միջազգային քրեական դատարանը։ 1998 թվականին ՄԱԿ-ը կոնֆերանս հրավիրեց միջազգային քրեական դատարան ստեղծելու նպատակով։ Այս կոնֆերանսից ամիսներ անց Հռոմի ստատուտն ընդունվեց քվեարկության միջոցով, որի ընթացքում 120 պետություն քվեարկեց կողմ, իսկ 7-ը դեմ։ Դեմ քվեարկող երկրներն են ԱՄՆ, Չինաստան, Իրաք, Եմեն, Կատար, Լիբիա եւ Իսրայել, իսկ 21 երկիր ձեռնպահ մնաց։ Բայց որպեսի միջազգային քրեական դատարանի կանոնադրությունը մտներ ուժի մեջ, պետք է այն վավերացներ ոչ պակաս, քան 60 պետություն, իսկ դա եղավ 2002 թվականին։ Հռոմի ստատուտի 5-րդ հոդվածի համաձայն միջազգային քրեական դատարանի իրավասությունը պետք է սահմանափակված լինի ամբողջ միջազգային հանրությանը մտահոգող ամենածանր հանցագործություններով։ Դատարանը իրավասություն ունի հետևյալ հանցանքների նկատմամբ. ցեղասպանություն, մարդկության դեմ հանցագործություններ, պատերազմական հանցագործություններ, ագրեսիա։ Հայաստանը ստորագրել է Հռոմի ստատուտը 1999 թվականի հոկտեմբերի 1-ին, սակայն չէր վավերացրել մինչև այսօր։ Հայաստանի Սահմանադրական դատարանը 2004 թվականին համաձայնագիրը մասնակիորեն ճանաչել էր հակասահմանադրական։ 2023 թվականի մարտի 28-ին Հայաստանի Սահմանադրական դատարանը հրապարակել է նոր որոշման տեքստ, անդրադառնալով նաև 2004 թվականի որոշմանը։ Ընդհանուր առմամբ Հռոմի ստատուտը ստորագրել է 139 պետություն, բայց համաձայնագիրը վավերացրել են ոչ բոլորը։ 2019 թվականի նոյեմբերի դրությամբ ստատուտի մասնակից են 123 պետություն։ 2023 թվականի սեպտեմբերի 13-ին ազգային ժողովում կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր. Հայաստանը վավերացնելու է միջազգային քրեական դատարանի Հռոմի կանոնադրությունը ամբողջությամբ, ինչն էլ արեց այսօր։ Ռուսաստանը ստորագրել է Հռոմի ստատուտը, բայց չի վավերացրել 2016 թվականին, սակայն երկիրը որոշել է չեղյալ հայտարարել իր ստորագրությունը, երբ միջազգային քրեական դատարանը Ռուսաստանի Ղրիմում իրականացրած գործողությունները որակել է օկուպացիա։ 2023 թվականի մարտի 17-ին էլ դատարանը կայացրեց Ռուսաստանի եւ դրա նախագահի Վլադիմիր Պուտինի դեմ եւս մեկ որոշում, կարգադրելով ձերբակալել Պուտինին ուկրաինացի երեխաների բռնի տեղահանման հիմքով։ Հենց այս կետում են Հայաստանում մասնագետները խնդիր տեսնում, ըստ միջազգային քրեական դատարանի Հռոմի ստատուտը վավերացրած երկրները պարտավոր են ձերբակալել Վլադիմիր Պուտինին, եթե վերջինս մեկնի այդ երկրներից որևէ մեկը։ Իրանը ստորագրել է Հռոմի ստատուտը 1999 թվականի հոկտեմբերի 1-ին, ինչպես Հայաստանը, բայց դարձյալ չի վավերացրել։ Իսկ Թուրքիան եւ Ադրբեջանը չեն ստորագրել Հռոմի ստատուտը։ Ցեդա Մակարյան, Գառնիկ Նահապետյան, ABC Media։